Բրյուսելում Միրզոյան Բայրամով հանդիպում նախատեսված չէ։ Դեկտեմբերի 11-ից 12-ը Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյան աշխատանքային այցով գտնվելու է Բրյուսելում։ Բաքվի բռնապետը խաղաղության դիմակով Իլհամ Ալիևը Եվրանյուզի հզորությամբ հայտարարել է, որ Ադրբեջանն այն երկիրն է, որը հանդես եկավ խաղաղության պայմանագիր ստորագրելու և սահմանազատման աշխատանք սկսելու առաջարկով։ Հայաստանն ակնկալում է Իրանի անմիջական շահագրգռվածությունն ու ներգրավվածությունը խաղաղության խաչմերուկ կոչվող հավակնոտ գաղափարը կյանքի կոչելու գործում։ Հայաստանի արտաքին գործերի փոխնախարար Վահան Կոստանյանը հոդված է հրապարակել իրանական Իռնա լրատվական կայքում։ Սևանալճում գործարկվել է ջրային պարեկային ծառայությունը։ Միջոցառմանը ներկա է եղել վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Համացանցում հայտնված աղմկահարույց տեսանյութերի, այսպես ասած, հերոսները, որոնք անպարկեշտ և ոչ վայելուչ վարք էին դրսևորում Երևանում, ձերբակալվել են։ Անցնող շաբաթվա քրեական քրոնիկոնը տեսաշարով։ Հայաստանի պետական ֆիլհարմոնիան իրականացնում է Հայաստանի ազգային փոքրամասնությունների, արվեստին ու մշակույթին առանձնահատկություններին նվիրված միջոցառումների շարք։ Այն մեկնարկել է պանելային քննարկմամբ։ Մեկնարկել է ֆուտբոլի Հայաստանի առաջնության տարվա վերջին տուրը։ Նաիր Տիզիկյանն էլ հերթական գոլն է խփել Ռուսաստանի առաջնությունում։ Օրվա կարևոր մարզական լուրերը։